Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կայացել է ընդդեմ ցեղասպանության հանձնագործության գլոբալ ֆորումը, բացման խոսքով հանդես է եկել նախագահ Սերժ Սարգսյանը։ 100 դուր ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցին Գյումրու հայրենիքը կայանալու է լուսանկարիչ Ռուբեն Մարտիրոսյանի և Խաչի Գեղոյանի հեղինակած նախագծի ցուցահանդեսը։ Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերի միջորս անհայտ աշխատանքների ցուցադրություն է տեղի ունեցել Գյումրիում մեծ եղերնի 101-րդ տարելիցի կապակցությամբ։ Ապրիլի 22-ի լույս 23-ի գիշերը Ադրբեջանա-Ղարաբաղյան զինված դիմակայության գոտում օպերատիվ իրադրությունը մնացել է նույնը հակարակորդը դարձյալ խախտել է կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Նույն ժամանակահատվածում հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում անցած գիշեր ևս գրանցվել է հրադադարի խախտման 8 միջադեպ։ Ապրիլի 2-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակը խոցել է ադրբեջանական ռազմաօդային ուժերին պատկանող Մի-24G հարվածային ուղղաթիռը։ Խոցված ուղղաթիռի ընկերով վարի ձարգրավել են մի շարք իրեղենապացույցներ։ Համատեղ ծառատուն կմիացության խորհրդանիշ Գյումրիում իրականացված համակաղակային շաբաթօրյակին, այնուհետև նաև ծառատունքին մասնակցել են քաղաքային և մարզային կառույցների ներկայացուցիչները։ Ուր հասավ Գյումրի քաղաքի փողոցաշինության համար խոստացված 23.5 միլիոն եվրո վարկը, պարզաբանում է Գյումրու քաղաքապետը։ Պատանիների աշխատանքի արդյունքը Շիրակավանի դպրոցի մարզահրապարակը բարեկարգ տեսք ստացավ։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կայացել է ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ ֆորումը, որին ներկա են միջազգային իրավունքի փորձագետներ, ցեղասպանագետներ, Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներ, նախարարներ, քաղաքագետներ եւ այլոք։ Բացման խոսքով հանդես է եկել նախագահ Սերժ Սարգսյանը։ Մեկ տարի առաջ հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նախորդին ես պատիվ ունեցա ազդարելու հասարակական քաղաքական այս գլոբալ համաժողովի աշխատանքների մեկնարկը։ Այսօր մեկ տարի անց համոզված կարող են ասել, որ այն հաջողվեց։ Առաջին համաժողովը լայն արձական գտա ոչ միայն մասնագիտական շրջանակներում, այլև բազմահազար մարդկանց շրջանում, ոչ միայն Հայաստանում, այլև նրա սահմաններից դուրս։ Այն առիթ դարձավ, որ աշխարհը մեկ անգամ ևս խոսի մարդածին ծանրագույն չարիքի ցեղասպանության մասին։ Համաժողովը այս տարվա խորագիրը ցեղասպանության վերապրած վկաները թույլ է տալիս մեզ վերհանել ինչպես հետևանքների վերացման, այնպես էլ կանխարգելման առումներով կարևորագույն նշանակություն ունեցող հարցեր։ Եվ այսօր մեզ հետ այս դահլիճում մեր կողքին են ցեղասպանության վերապրած վկաները։ Մարդիկ, ովքեր սեփական մաշկի վրա են զգացել ցեղասպանությունների բարերով անփոխանցելի սարսափները, հարգելի գործընկերներ, ինչպես ցույց տվեցին վերջին տարիներին մերձավոր արևելքում ընթացող հակամարտությունները, մեր օրերում ցեղասպանությունների կանխարգելման հարցը մնում է արդիական և հրատապ։ Եթե ազգախմբի կողմից իրականացված հանցակների պարագայով նրանց դեմ պայքարում են հրթիռներով, ապա հարց է առաջանում, թե ինչ պատասխանատվություն են կրում միջազգային իրավունքի սուբյեկտ հանդիսացող պետությունները համանման հանցագործություններ խրախուսելու և իրականացնելու համար։ Ինչ կասեք մի երկրի մասին, որը լինելով միջազգային իրավունքի լիարժեք սուբյեկտ, ՄԱԿ-ի, Եվրոպայի խորհրդի և բազմաթիվ այլ կառույցների անդամ, մարդասիրական կոնվենցիաների ստորագրող կողմ իր ձեռագրով ոչնչով չի զիջում իսլամական պետության ահաբեկիչներին։ Ընդամենը մի քանի շաբաթ առաջ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ նախաձեռնված լայնածավալ հարձակման օրերին ադրբեջանցի զինվորները չբավարարվեցին միայն կրակելով, նրանք անդամախեցին տարեց մարդկանց, հայ զինվորին, կտրեցին նրանց գլուխներն ու ականջները,
սոցիալական ցանցերում հերոսության դրսևորում որպես այն ցուցադրելով։ Եվ այս ամենը Ադրբեջանի իշխանությունների բացահայտ խրախուսմամբ։ Տարօրինակ չէ արդյոք, որ բարբարոսական քաղաքականություն իրականացնող և քաղաքակրթական բոլոր նորմեր հարող նման երկիրն այս օրերին հյուրընկալում է քաղաքակրթությունների դաշինք խորագրող համաժողովը։ Միթե սա հանդուրժելի կեցվածք է, մենք պետք է հասնենք նրան, որ ատելության այս օրինակ սերմանումները տեղ չունենան մեր ժամանակներում։ Ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ ֆորումը աշխատանքների ավարտին ընդունել է եզրափակիչ հայտարարություն, որոշում կայացնելով հաջորդ ֆորումն անցկացնել Հայաստանում 2018-ի ապրիլին։ Ըստ փաստաթղթի, 2 տարի անց Երևանում կայանալի գլոբալ ֆորումի շեշտադրումը պիտի լինի կրթության, դերի մեխանիզմների, միջոցների և կարողությունների վրա, որպես ատելությունը, անհանդուրժողականությունը, այլատիացությունը վերացնելու մեր համատեղ պարտականության մաս, ասված է փաստաթղթում։ Բուենոս Այրեսի օրենսդիր մարմինը օրերս հաստատել է Թուրքիայի պետության կողմից իրականացված հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցը հիշատակելու մասին նախագիծը, որում նշվում է, որ իրենք հավատարիմ են, հիշում են և պահանջում կարգախոսի։ Նախագիծը օրենսդիր մարմնում ներկայացրել են ընդդիմադիր Ֆրենտե Պարա լա Վիկտորիա կուսակցության պատգամավորներ Խոսե Կամպանյոլին և Խավիեր Անդրադեն, որին որպես համահեղինակներ միացել են նաև Անդրեա Կոնդեն և Պաուլա Պենակա։ Նախագծում նշվում է ցեղասպանության համար փոխհատուցման պահանջի մասին և վկայակոչում Արգենտինայի ընդունված օրենքը, ըստ որի ապրիլի 24-ը հայտարարվել է որպես հանուն համերաշխության և ժողովուրդների միջև հարգանքի գործողությունների օր։ Իսկ Ստամբուլի Գալատասարայի հրապարակում շաբաթօրվա մայրեր անունը կրող կազմակերպությունը հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված ՍԿՕ միջոցառում է կազմակերպել։ Ինչպես տեղեկացնում է Ստամբուլի հայկական ԱԿՕՍ-ը, շաբաթօրվա մայրեր կազմակերպության անդամները հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառմանը մասնակցել են 1915-ի ապրիլի 24-ին սպանված հայերի լուսանկարներով։ Միջոցառմանը ելույթ է ունեցել ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցության փոխնախագահ Սեզգին Թանրքյուլուն, շեշտելով, որ 101 տարի անց միայն Թուրքիայի խորհրդանում հարգել են սպանված հայ մտավորականների հիշատակը։ Կոմիտաս վարտապետը եղեռնի տարիներին իր մաշկի վրա զգացել և ականատեսն է եղել հայ ժողովրդի բնաջնջման թուրքական բարբարոսություններին։ Ապրիլի 24-ի նախորդին Գյումրիում կազմակերպվել էր միջոցառում Կոմիտասը և Գերմանիա խորագրով, որտեղ ներկայացված էր վարտապետի կյանքն ու գործունեությունը Բեռլինում։ Արտ Բոգեն գերմանախոսների մշակութային կենտրոնի անդամներն ուսումնասիրել և հրապարակել են Գերմանիայում Կոմիտասի գործունեության մասին աշխատություն։ Վարտապետը 1896 թվականին մեկնում է Գերմանիա, որտեղ անդամակցում է Օսկար Ֆլայշերի հիմնած Բեռլինի միջազգային երաժշտական ընկերությանը, դառնալով առաջին ոչ եվրոպացի երաժիշտը, ով մասնակից է լինում նմանատիպ միության։ Քանի որ ներկայացնում ենք Արտ Բոգեն գերմանախոսների մշակութային կենտրոնը, իսկ այս կենտրոնի միջոցով փորձում ենք աղերսներ գտնել Հայաստանի և Գերմանիայի մշակութային և այլ գործիչների միջև, ոչ միայն գործիչների, այլ նաև որևէ երևույթների, առարկաների, որոնք երկխոսություն են ստեղծում մշակութային։ Այս դեպքում որոշվեց Կոմիտաս թեման, որովհետև ինչպես գիտենք, Կոմիտասը երկար տարիներ ապրել ու ստեղծագործել է Գերմանիայում, ու սա այնքան էլ տարածված չէ մեր մեջ, ու այս ընթացքում 9 հրաշալի ռոմանսներ է գրել Գերմանիայում ապրած տարիներին գերմաներեն լեզվով, ու դրանք գրեթե լսված չեն։ Այդ երկերը բոլորովին վերջերս սկսել են հնչել Հասմիկ Պապյանի կատարմամբ և հայերեն են թարգմանվել։ Կոմիտասն այն եզակի հայ երաժիշներից է եղել, ով գերմաներենով զեկույց է կարդացել հայ երաժշտության մասին։ Ուստի պատահական չէ, որ Բեռլինում Կոմիտասը մեծ համբավ ունի։ Իմացանք, որ դեռ 2011 թվականից Բեռլինում Կոմիտասի անվան մրցույթ փառատոն է իրականացվում, և պարզե, որ այդ ձևով նաև Կոմիտասը կտարածվի Գերմանիայում, ու եթե մենք էլ կարողանանք ինչ-որ ձևով օգնել նրա տարածմանը, հանրահռչակմանը, ավելի լավ։ Չնայած իմ կարծիքով Կոմիտասը այնքան էլ տարածելու շատ այս պահին կարիք չունի, որտեղ ինքը հայտնի է ու ինքը հանճար է։ Միջոցառման օրն էլ հատուկ է ընտրվել։ Կոմիտասը ականատեսն է դարձել հայ ժողովրդի նկատմամբ 1915 թվականի ապրիլին երիտ թուրքերի կողմից իրականացրած վայրագություններին։ Արդեն դարձել է ավանդույթ ապրիլի
24-ի օրերին եղերնի հետ կապված անդրադառնալ ամեն դեպքում կոմիտասին, մենք էլ այս ձևով փորձեցինք հիշել նրան հենց այս օրերին, բայց ֆորմատը մի փոքր ուրիշ էր, որպեսի անդրադարձանք, բայց ոչ լացի ու ողբի ձևով, այլ նրա գործով հիշեցինք նրան։ Մարիամ Խալաթյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։ Այսօր տեղի ունեցել նախագահ Սերժ Սարգսյանի հեռախոսազրույցը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պանգիմունի հետ, հեռախոսազրույցը տեղի ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի նախաձեռնությամբ։ Զրույցի ընթացքում գլխավոր քարտուղար Պանգիմունը ափսոսանք է հայտնել, որ չնախատեսված հանգամանքների բերումով հետաձգել է իր այցը Հայաստան։ Գլխավոր քարտուղարը կարևորելով Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղաղ կարգավորման գործընթացը, իր լիակատար աջակցությունն է հայտնել ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ ուղղների գործնեությանը։ Իսկ նախագահ Սարգսյանը նշել է, որ Հայաստանի հասարակությունը վաղուց ի վեր սպասում է գլխավոր քարտուղար այցին, հույս է հայտնել, որ կհաջողվի նրա այցը իրականացնել փոխադարձաբար համաձայնեցված նոր ժամկետներում։ Վաղը ապրիլի 24-ին Հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցին Գյումրու հայորդյաց տանը կայանալու է լուսանկարի Ռուբեն Մարտիրոսյանի եւ Խաչի Գեղոյանի հեղինակած 100 դուր նախագծի ցուցահանդեսը։ Մինչ այդ այսօր նախագծի հեղինակները նախապատրաստական աշխատանքներ են իրականացրել Գյումրիում։ Թեման մանրամասնում է Մարինե Դերբինյանը։ Խաչի Գեղոյանը մեծ պատասխանատվությամբ է ընտրում յուրաքանչյուր ցուցանմուշի տեղը։ Հայաստանի 100 եկեղեցիների դռները պատկերող լուսանկարները վաղը Գյումրիում առաջին անգամ են ցուցադրվելու։ Նախաձեռնության մեկնարկը տրվել էր դեռ մի քանի տարի առաջ։ Մտադրությունը եղեռնի 100-ամյակին ընդառաջ 100 եկեղեցիների դռներ ունենալն էր։ Ունենք արդեն առաջարկներ Թեհրանից, Մոսկվայում սպասում են ախորքալակում, պետք է առաջ ջավախքում։ Այսինքն պետք է շրջագայենք խնդիրը։ Ճիշտ է, ձոնել ենք 100-րդ տարելիցին, բայց եկեղեցի դռներ են եւ գաղափարը ընդհանուր համազգային աղոթքն է, այսինքն մարդիկ, չեմ կարծում, որ մի մարդ դռների մոտով շրջելիս որևէ աղոթք իր մտքում չմրմանջա հայ ժողովրդի համար, իսկ համազգային միասնականությունը միշտ հաղթանակի է բերում։ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված 100 դուր նախագիծը կշրջակայի Հայաստանի բոլոր մարզերով եւ ոչ միայն։ Ցուցադրության աշխարհագրությունն online-վել է, կան հրավերներ նաեւ արտերկրից։ Ոնց որ մեկը ինձ ներքին ձայնով ասել, որ պետք է 100 դուր նկարես եւ նվիրես 100-րդ տարելիցին։ Եվ որտեղ դուրները պետք է նկարենք։ Բնականաբար մեր պապերի երազած իրական եւ ցավոք նաեւ կորցրած սահմաններով իրական երազած Հայաստանի, այսինքն Հայաստանի Հանրապետություն, Ջավախ, Արցախ եւ Արևմտյան Հայաստան։ Լուսանկարիչ Ռուբեն Մարտիրոսյանի հետ նախագծի հեղինակ Խաչի Գեղոյանը նկարել է մոտ 200 եկեղեցու տուր, արդյունքում ընտրվել է դրանցից 100-ը։ Հայորդաց տան պատկերասրահում վաղը կցուցադրվեն հենց այդ լուսանկարները։ Ցուցահանդեսին Շիրակի մարզը կունենա իր առանձին պատը։ Շիրակի մարզը ամբողջ մի պատը, հիմա ես էքսպոզիցիա ասվածն եմ անում եւ գունային առումով դժվար է լինելու դասավորելը, բայց պիտի Շիրակի մարզը փորձեմ առանձնացնել։ Շիրակի մարզ շատ ունենք, ունենք 7 վերքը Գյումրիից, ունենք Սուրբ Նշանը։ 100 դուր նախագծի ցուցահանդեսը Գյումրիում կլինի առաջիկա 10 օրերի ընթացքում։ Ապրիլի 24-ին ուզում եմ շեշտել անպայման, որ օգնությամբ եւ օրհնությամբ իմ կողմից շատ սիրելի մի քանի սրբազաններից մեկի, ձեր Շիրակի մարզի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աճապահյանի շնորհակալություն հայտնեմ եւ այս հրաշալի կառույցի տնօրեն Աստղիկին, որոնք հանձն առան այս գործը եւ բոլոր այն մարդկանց, ովքեր մեծ սիրով հիմա աշխատում են եւ փորձում ենք նկարները տեղադրել, որպեսզի վաղը գյումրեցիները գան եւ հաճույք ստանան։ Մարինե Դերբինյան, Արման Կասպարյան, Ուրագից։ Բացառիկ ցուցադրություն Գյումրիում մեծ եղերնի 101-րդ տարելիցի կապակցությամբ քաղաքում անցկացվող միջոցառումների շրջանակներում Մարիամ եւ Երանուհի Ասլամազյան քույրերի պատկերասրահում ցուցադրվել են Ասլամազյան քույրերի մինչ օրս անհայտ աշխատանքները։ Առաջին անգամ արվեստագետները եւ հանրության դատին ներկայացված 18 նկարը տեսնելու հնարավորություն են ձեռված մինչեւ մայիսի 15-ը։ Վառ ու շնչող երկնարյա գույները եւ թանգարանից շնչող երաշտություն այցելուներին տեղափոխեցին ասլամազյանական աշխարհը։ Նկարներին նայելով ուզեցա երաշտությունը միացնել նկարչության հետ եւ գեղեցիկ համադրություն կազմել։ Ստեղծվել է հնարավորություն ցանոթանալ ասլամազյան քույրերի դեռևս չցուցադրված գործերին։ 17 նատյուրմորտի կողքին իր ուրույն տեղն ունի Մայրամ Ասլամազյանի կողմից 1982 թվականին ստեղծված Կոմիտասի դիմանակարը։ Ցուցադրությունը կրում է ձոն վերտարությունը եւ նվիրված է Հայաստանի
ցեղասպանության 101-ամյակին։ Ասլամազյան քույրերը իրենք էլ են Բաշիրակ գյուղից են այս ժամանակվա Կարսինա հանքում են ծնվել եւ ինչպես գիտեք այդ Բաշիրակը հիմի Թուրքիայի տարածքում։ Այսինքն իրենք ամբողջ կյանք ծնվելով նորից այդ մեծ եղեռնի Թուրքերի չարագործությունների պատճառով իրենք տեղահանվել են իրենց օջախից, իրենց հողից եւ ամբողջ կյանքում ապրելով Ռուսաստանում իրենք իրենց ամբողջ տեղագործությունը եւ կյանքը նվիրել են հայ մշակույթի զարգացմանը, հայ մշակույթի ռոպանգադային, հայկական մշակույթի հայեցակարգերի մշակման։ Նկարները հանվել են Պաուստային ֆոնդի եւ հասարակության են ներկայացվում ռեստավրացիայից հետո։ Զովազներին, երեկվա այսօրվա զովազներին եւ այստեղ շատ կարևորը, որ պատկերված է Կոմիտասի նկարը, բացի ծաղիկներից, նատյուրմորտներից, պատկերված է նաև Կոմիտասի նկարը, որը շատ խորհրդանշական է լավագույն տոների, վարդագույն տոների մեջ ավելի պոզիտիվ, ավելի կյանքային, ավելի գեղեցիկ։ Ամեն անգամ շփվելիս այս արվեստի գործերի հետ, մարդ ինքը ոնց որ բարձրանում է, հասակով բարձրանում է, հոգեպես բարձրանում է, ես կուզենայի, որ նման ցուցահանդեսներ ավելի հաճախ լինի։ Այս ժամանակավոր ցուցադրությունը հասանելի կլինի մինչև մայիսի 15-ը։ Ալիս Հակոբյան, Կարապետ Արագելյան, Օրագից։ Շարունակում ենք լրատվությունը։ Ապրիլի 22-ի լույս 23-ի գիշեր Ադրբեջանա-Ղարաբաղյան զինված դիմակայության գոտում օպերատիվ իրադրությունը մնացել է նույնը, տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Առաջնային գծի ողջ երկայնքով տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հակառակորդը կրակիտաթարեսման պայմանավորվածությունը խախտել է շուրջ 65 անգամ։ Հյուսիսարևելյան Մարտակերտի ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է 60 մմ-անոց ականանետ, RPK-7 ու Han-17 տիպի նռնականետեր, ինչպես նաև Zu-23 տիպի Զենիթային համակարգ։ Պաշտպանական բանակի առաջապատասխանաբաժանումների պատասխանատվությունների արդյունքում հակառակորդի նախահարձակ ակտիվությունը ճնշվել է։ Իսկ նույն ժամանակահատվածում հայ-ադրբեջանական պետական սահմանակոտու հյուսիսարևելյան հատվածում անցազգիշեր ևս գրանցվել է հրադադարի խախտման 8 միջադեպ, տեղեկացնում է Հայաստանի պաշտպանության նախարարության կայքը։ Ադրբեջանական կողմը տարբեր դրամաչափի հրաձգային և դիպուկահար զինատեսակներից հիմնականում անկանոն բնույթի կրակահերթեր է արձակել հայ դիվկապահների ուղությամբ։ Հայաստանի զինված ուժերի առաջապատասխանաբաժանումները ցուցաբերելով զսպված պատասխանատվությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում և վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը։ 2016 թվականի ապրիլի 2-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակը խոցել է ադրբեջանական ռազմաօթային ուժերին պատկանող Մի-24G հարվածային ուղղաթիռը, որը ռազմական թռիչք էր իրականացնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիայի ժամանակ։ Խոցված ուղղաթիռի ընկման վայրից արգրավվել են թռիչքային քարտեզներ, օդաչուի պլանշետը, գիշերային տեսանելիության սարքավորման շահագործման կարգը, ուղղաթիռի օդաչուներից մեկի անձնական նոթատետրը, ռադիոկայան, ռադիոկողմնացույց, չվերթի տվյալներ, ձայնագրող սարք, ձայներիզներով սաղավարտին ամրացված գիշերային տեսանելիության սարքի մաս, 8 արկ ունեցող 20 մմ թնդանոթի միավոր օպտիկա էլեկտրոնային համակարգի մոդուլ, գիրոկայունացվող հարթակով, արգրաված գույքի տվյալների վերլուծության համաձայն պարզ է դարձել, որ 2016 թվականի մարտի 31-ից ապրիլի 1-ն ընկած ժամանակահատվածում խոցված Մի-24G ուղղաթիռը Էսկադրիլիայի կազմում Կալա օդանավակայանից իրականացրել է թռիչք դեպի Ժդանովսկ օդանավակայան, Քյուրդամիր օդանավակայանում տարածիկ վայրեջ կատարելով։ Թռիչքային քարտեզի վրա ուրվագծված երթուղին և դրված թիրախները վկայում են, որ անձնակազմի խնդիր էր դրված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքի խորքում շփման գծից 3-ից 10 կիլոմետր խորության վրա գտնվող թիրախներին հարվածներ հասցնելու համար։ Ադրբեջանական զինուժի գործողությունները, ինչպես նաև խոցված Մի-24 ուղղաթիռի ցարգրաված փաստաթղթերը վկայում են այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ Ադրբեջանի ձեռնարկած 4-օրյա ռազմական ագրեսիան նախորոք պլանավորված է եղել ադրբեջանական ղեկավարության կողմից։ Տեղի թեմաներից համատեղ ծառատունկը միասնության խորհրդանիշ Գյումրիում իրականացված համակարգային շաբաթօրյակին, այնուհետ նաև ծառատունկին մասնակցել են քաղաքային և մարզային կառույցների աշխատակիցները ղեկավարների գլխավորությամբ։ Նոր շիվերը տնկվել են Իսահակյան փողոցի պուրակում։ Ամեր աշխություն, միասնություն, ես թվում է, որ միասնությամբ մենք ամեն ինչի կարող ենք հասնել, ու եսին նվիրում են մեր ազգի միասնությանը։
այս առաջի ծառը։ Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանն ու Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանն Իսահակյան փողոցի պուրակում առաջին ծառը տնկեցին միասին։ Այնուհետ անցան մյուս տնկիների տնորինմանը։ Ծառատունքին մասնակցում էին նաև երկու կառույցների աշխատակիցները։ Միասնական գործ սկսելը ճիշտ է, նշեց մարզպետը, ով ծառատունքին մասնակցում էր իր անբանակից Թորան հետ։ Մենք հիշում ենք, չէ՞, մեր պապիկները ոնց են մասնակցել տարիներ առաջ քաղաքային շապատորակներ են եղել, մենք էլ ենք մասնակցել, մեզ համար հաճել են, ես դում եմ, որ երևի իրա հուշերի մեջ հեսի կմնա շատ երկար, ինքն էլ կտարնա պապիկ իրա քորնիկետ կտա։ Քաղաքի կանաչապատման նպատակով այս տարի ձեռք է բերվել շուրջ 2000 ծառ, նույնքան թուփ 50000 հատ էլ ծաղկասացի։ Միայն այս պուրակում այսօր տնկվեց 5 տեսակի մոտ 182 հատ դեկորատիվ ծառ։ Ցանկանում ենք, որ ուրեմն ծառատունքը կատարվի մեր ուժերով, որսի մենք կարողանանք վերահսկել, թե որտեղ են տնկել ծառերը եւ հետագա խնամքը ճերերը իրականացնել։ Ծառ տնկելը բարիք է։ Ամեն մարդը պարզավոր է ծառ տնկել։ Տղամարդը պետք է ծառ տնկի, տունշինը երեխա ունենա։ Ծառ տնկելը երևի ապակայի հետ կապված մի երևույթ է, որ ուզում ես, որ ապակայի մեջ մասնակցես, նույնիսկ չլինելով այնտեղ երևի։ Համախմբումից ոգևորված մարզային և քաղաքային իշխանության ներկայացուցիչները տնկեցին բոլոր ծառերը։ Ամենակարևոր աշխատանքը դեռ արջևում է, պետք է խնամել ու հետևել տնկիներին և ապահովել ոռոգումով։ Գյումրիում այսօր սա լուրջ խնդիր է, ոռոգման նոր ցանց ունենալու հնարավորություն չկա, փորձ է արվում վերականգնել հինը։ Մենք ունենք լուրջ խնդիր ոռոգման ցանցի հետ կապված, որը կավում է նորից, որ մենք կարողանանք անցկացնել փողոցներով, դուք պատկերացրեք, ոնց որ նույն բանն է, ոնց որ ջուր ենք, հիմա խմելու ջուր ենք անցկացնում, մենք այդպիսի գումարներ չենք կարող ունենալ, ուղղակի գտնում ենք հինը, վերականգնում ենք։ Ծառատունքին և շապատորյակին մասնակցելու կոչին այսօր քիչ գյումրեցիներ էին արձագանքել, մինչդեռ քաղաքի մակրության և կանաչապատման գործում վերջիների շահագրգռությունը առավել էր լինելու։ Ինձ համար շատ հաճելի կլներ, որ այսօր այս շենքերի բնակիչները նաև յուրաքանչյուր ինչ որ մի փոքրիկ բան աներ, հույս ունենան, որ իհարկե մենք կարողանանք հետագայում կազմակերպել նաև մեր ազգաբնակության միջոցով այս ամբողջը։ Այսինքն մենք պետք է կարողանանք նաև բնակիչների հետ, բոլորը իրենց դուրս գան և իրենց, ասում եմ, բագերը, իրենց հիմնարկները, չգիտեմ, և ծառատուն գան և մակրման աշխատանքներ, ուղղակի կոչեմ անում, որպեսզի միանան մեզ, որտեղ հնարավոր չէ փոքր կոմունալի այդպիսի աշխատակիցներով հնարավոր լինի ամբողջ քաղաքը 4400 հեկտար տարածք մենք մաքրենք։ Մարդկանց այսպես հասարակության վերաբերմունքը, մաքրությանը առանձնապես շատ փոփոխություն չեմ տեսնում, որովհետև ինքս վերջապես քաղաքում ապրող անձնավորություն եմ և շատ ժամանակ տեսնում եմ, որ այդ նույն մոխրամանը տրված է կամ աղբամանը տրված է, ծխող մարդ է նույնիսկ, չի գցում այդ աղբամանը կամ թուղթը ձեռքին ուղիղ նայում ես, որ գնաս գցես կողքը կամ չգիտեմ մեկ ուրիշ տեղ անցա։ Մենք գիտենք, որ շատ մաքուր քաղաքների չէ, մենք էլ մշակույթը պես մաքուր քաղաք պահելու շատ չունենք դեռևս։ Քաղաքը մաքուր պահելու և տնկվող ծառերի թիվն ավելացնելու նպատակով քաղաքապետարանը համագործակցության կոչ է անում նաև հասարակական կազմակերպություններին, որոնք ցանկության դեպքում իրենք կարող են համախմբել բնակիչներին։ Մարինե Տերբինյան, Հովանես Խաչատրյան, Ուրակից։ Ծառատունքից հետո Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը նաև պատասխանել է Ուրակի լրատվականի աշխատակցի հարցին կապված 23.5 միլիոն եվրո վարկի և Գյումրու փողոցների վերականգնման հետ։ Քաղաքապետի հավաստմամբ մինչև սեպտեմբեր ծրագիրը կհաստատվի և կմեկնարկի փողոցաշինական ծրագիրը։ 23 միլիոնի հետ կապված ասեմ, որ ես գնում եմ Լոնդոն ստորագրելու արդեն, ես երևի կլինեմ, արդեն հրավերքը եկել է, հիմա նախապատրաստում ենք, որպեսզի նաև ստանանք այցի համար թույլատրություն Անգլիայի դեսպանատանից, եւ մենք Լոնդոնում կլինենք եւ ֆորումինգը մասնակցենք, այնտեղ համաժողով է մոտ 2000 ու տարբեր տեսակի կազմակերպություններ, նաև բաժնետերեր, ու երևի կստորագրենք այնտեղ եւ 23 միլիոնի հետ կապված անհանգստություն թող չլինի, որտեղ ամեն ինչ իր տեղին գնում է համապատասխան իր ժամանակացույցով և ընտացակ կարգով։ Նպես որ ինձ թվում է, որ մենք սեպտեմբեր ամսին, նու ամենա, ասում է, լավ, եթե կարողանանք արագ ես ընտացակարգը անել, որտեղ դրանից հետո գալիս է երևի աշնանը նոր կարողանանք մտցնել ազգային ժողով հաստատելու այդ վարկը, եւ դրանից հետո ես կսկսեմ, նույնիսկ շատ արագ մրցույթի խնդիր կա, որտեղ միջազգային մրցույթը հայտարարվելու, դրա հետ կապված տեսնենք, թե ոնց անենք, որպեսզի արագացնենք։
կսկսենք։ Եթե արագացրեցինք սեպտեմբերին մենք կսկսենք, իհարկե ծմրանը ես չեմ թույլտավոր անվորակ որևէ բան անի, տեսնում եք հիմա փոսանորոգումները ինչքան որակով է արվում։ Շատ որակով է արվում, իհարկե նորից հետևողական ենք, որպեսզի որևէ խախտում չլինի, այնպես որ 23 միլիոնի հետ կապված դա շատ կարևոր խնդիր է, եւ նաեւ Ռուսաստանի տաշտության հետ կապված է կա խնդիր, չջանցող ճանապարհները իրենք են ուզում վերականգնել, տեսնենք, սա չեմ ուզում հրապարակել այս պահին, այսօր առավոտ խորհրդակցությունների մոտ եկել էին անպատասխան գերատեսչություններից, դա նույնպես կլինի, եւ քաղաքի շրջանցող ճանապարհները, որտեղից անցնում է ծանր տեխնիկան, կփորձենք նաեւ ռուսական փողով, այսինքն 102 բազայի հետ միասին անել։ Առաջին մեծ միջոցառումն է անցկացվել Գյումրու երիտասարդական պալատում, ջազային ու դասական երաժշտություն է հնչել հանրաճանաչ դաշնակահար Արմեն Ահարոնյանի կատարմամբ, համերգը կայացել է Գյումրին Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք 2016 ծրագրի շրջանակներում։ Նշենք, որ հայտնի երաժիշտը Գյումրիում է երաժշտ կատարողների վերածնոտ միջազգային 8-րդ մրցույթ փառատոնի առիթով։ Մեկ րոպե լռություն ի հիշատակումն Արցախյան քարոյրյա պատերազմում նահատակվածների այնուհետ դաշնամուրային կախարդական ելևէջներ։ Այսպես գյումրեցիներին ներկայացավ Ամերիկայից Հայաստան ժամանած դաշնակահար Արմեն Ահարոնյանը։ Գյումրին Հայաստանի 2016 թվականի երիտասարդական մայրաքաղաքն է, որի համատեքստում էլ կայացավ համերգը։ Ես 36 տարի չէի վերադարձել Հայաստան, բայց հիմա թե մի քանի ամիս առաջ տեսնելով ինչեր է կատարվում այստեղ և մեր զինվորների հերոսական պայքարը և այլ, ես իմ լրիվ ապրիլի մեջ բավական ազատ էի, որոշել էի գալ այստեղ ժյուրիի մեջ, բայց լրիվ զանգահարեցի և չեղյալ արեցի մայիսյա բոլոր լրիվները, Ավստրալիա, Սաութ Ամերիկա և այլ, և մեծ սիրով կմնամ այստեղ ձեզ հետ։ Եվ միասին պայքարենք, կոգնենք մեր զինվորներին։ Առաջարկ եղավ մեր սիրելի մայստրոյի կողմից, առաջարկել էր մեր պալատի տնորենին, Մագարյան Լիլիթին, որպիսի նա համերգ տա բարեգործական այստեղ, որ ողջ ասույթը նվիրվի մեր Գյումրին առանձնանագների ծրագրին, բայց ես քաղաքապետ հետ խորտակցեցինք միասին և քաղաքապետը ասեց, որ ոչ, թող սա լինի անվճար համերգ, քանի որ այս տարին գիտենք երիտասարդական մայրաքաղաք է, մեր երիտասարդների տարին է, իրենց տոնն է, դրա համար թող բաց լինի, որևէ վճար պետ չէ, թող կան մեր երիտասարդները ուրախան։ Նման հիանալի հնարավորություն բաց թողնել, որպեսզի այս հիանալի երաժշտությունը չունկնդրել, բնականաբար մենք չենք կարող, եւ որոշեցինք, որ այս համերգը անպայման պիտի լինի երիտասարդական մայրաքաղաքի երիտասարդական կենտրոնում, որը շատ խորհրդանշական էր, եւ սիրով մայեստրոն համաձայնեց համերգը այստեղ անցկացնել, ինչի համար մենք բնականաբար շատ ուրախ ենք եւ շատ շնորհակալ ենք։ Երաժիշտը խոստովանում է, շատ ավելի լավ դաշնամուր է նվակում, քան խոսում, հասցրել է սիրել Գյումրին, հանդիսատեսին եւս։ Մեծ ջերմությունը, որ ես զգացի, ես որոշեցի, ինչքան ես զբաղված լինեմ, ամեն տարի այստեղ կգնամ։ Այնպես որ խոստանում եմ ձեզ, դեռ շատ կհանդիպենք եւ ինչ որ կարող եմ կանեմ ձեր բոլորի համար։ Գյումրու երիտասարդական պալատը դեռ պաշտոնապես չի բացվել, սակայն մեծամասշտաբ միջոցառումների համար պալատի դռները միշտ բաց են լինելու։ Երիտասարդների ոգևորությունն է դա թելադրում։ Ոգևորությունը շատ մեծ է, ճիշտն ասած, երևի մենք էլ չենք պատկերացնում, դուք տեսնեք մայիսի մեջ հակին միջոցառումներ կան, հենց բացումը չեն կարել, բայց ստիպված ենք դրամադրել, որտեղ շենքի դեռ կան տեխնիկական խնդիրներ, ընթացքում կարելի է բոլորը կարծում եմ մեր երիտասարդներին չպետք է զերկենք այդ հաջողից, որոնք իրանք ավորում են այս շենքում իրենց միջոցառումների հետ կապված։ Ուրախ եմ այս պայն փաստել, որ կա հանդիսատես, լեփլեցուն դալիճ է, ինչպես տեսակ, ինչը խոսում է մեր քաղաքում բարձր արվեստի գնահատողների մասին, ինչի մասին մենք բազմիցս համերգների ժամանակ փորձում ենք կրկին և կրկին հավաստիանալ։ Երիտասարդական պալատում երիտասարդական աշխուժություն կլինի նաև մայիսին, ծրագրված միջոցառումները արդեն կան, 2016 թվականը նոր գաղափարների ու միջոցառումների տարի է հենց գյումրեցի երիտասարդների համար։ Մարիամ Խալաթյան, Սամվել Պողոսյան, Օրագիծ։
Շիրակավանի դպրոցի աշակերտական ընկերությունը ճանաչվել է հաղթող Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպության կոմից Հանրապետության դպրոցներում իրականացվող ձեռնարկատիրական և քաղաքացիական կրթություն ծրագրի շրջանակներում հայտարարված դրամաշնորային մրցույթում։ Արդյունքում դպրոցի մարզահրապարակը բարեկարգ տեսք կստանա։ Համայնքում առկա խնդիրներից հենց դա էր մատնանշվել որպես առաջնային լուծում պահանջող հիմնահարց։ Հիմա մենք զբաղված ենք ցանկապատը ներկելով։ Դրանից հետո վարդները կներկենք, ինչև ես այդ բազակ քարն ենք վերել մեր պիսկուտի դասատում շարելա հերացածի համար, ներկել ենք սանդղթները։ Արդեն մի քանի օր է Շիրակավանի դպրոցի բակում մեծ աշխուժություն է, աշակերտները մարզադաշտն են բարեկարգում։ Սա հնարավոր է դարձել Հայաստանի պատանեկան նվաճումներ հասարակական կազմակերպության հայտարարած դրամաշնորհային մրցույթի մասնակցության միջոցով։ Ծրագիրը միտված է նաև դրան, որ մեր երիտասարդները սովորեն իրենց գործունեության արդյունքում ապահովել իրենց առօրյան և բարեկեցիկ կյանքը։ Հայաստանի պատանեկան նվաճումներ հասարակական կազմակերպությունը իրականացնում է ձեռնարկատիրական և քաղաքացիական կրթություն ծրագիրը, որը նպատակ ունի համայնքային հիմնախնդիրների լուսման մշակույթ ձևավորել։ Մրցույթին մասնակցած և հաղթած Շիրակավանի միջնակարգ դպրոցի Արևի Սերունդ աշակերտական ընկերությունը համայնքային տարբեր խնդիրներից ընտրել է հենց մարզահրապարակի վերակառուցումը, կարևորելով առողջ ապրելակերպը։ Սամանամեջ գյուղ է, բավականին խնդիրներ ուներ, ինչպես բոլորին հայտնի ֆիզկուլտուրայի ժամերը, ինչքան մեծ նշանակություն ունի երեխաների առողջ ապրելակերպի, երեխաների առողջության ձևավորման համար, և մենք նախընտրեցինք այս սպորտային, կարելի ասել, այս դաշտը վերանորոգելու համար։ Դպրոցի և ֆիզկուլտուրայի ուսուցչի համար կարևոր է ունենալ բարենորոգված մարզահրապարակ, ինչպես տեսնում եք, չունենք մենք այդ խնդիրը։ Այս ծրագրի շրջանակներում կատարվել որոշ գործողություններ, օրինակ ցատկափոսն ենք վերանորոգել, ունենք հիներ անմխիտար վիճակում էր։ Մենք մարզադաշտի կարևորությունը նրանով համարեցինք, որ կարող ենք ֆիզկուլտուրայի դասընթացները ավելի հարմարավետ դարձնել, առողջ ապրելակերպին առավել ուղղորդված դարձնել դասընթացները, ավելի լավ անցկացվի։ Սամանամերջ Շիրակավանում ծրագիրը ողջունվեց, խոսքից գործի անցնելու քայլերն արագ ձեռնարկվեցին, արձագանքեցին բոլորը՝ դպրոցի տնօրինությունը, թե համայնքապետն ու բնակիչները։ Շատ լավ են, մասնակցում են, մասնակցային է նաև համայնքի մասնակցությունը, շատ կարևոր, ոգևորությամբ աշխատում են բոլորը։ Դուք էլ երևի դեր նկատեցիք, թե ինչ ոգևորությամբ, ինչ սիրով երեխաները կատարում էին, և հետագայում պետք է դա վայելեն։ Հենց այդ պարագայում է, որ երեխաները այսպես ոգևորված աշխատում են, բոլորիս լավ հայտնի է, որ երեխաների հիմնականում զբաղվածության այն ամենա նուրբ կետը դա սպորտն է։ Առանց դատարների կիրականացվեն շինարարական բոլոր աշխատանքները։ Շիրակավանցին մի քանի ամսից կունենա բարեկարգ մարզահրապարակ, բացումը հունիսին է նախատեսվում։ Ալիս Հակոբյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։ 75 անդամ պետություններ ստորագրել են գլոբալ փոփոխությունների դեմ պայքարի մասին Փարիզյան համաձայնագիրը, այդ թվում Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Բրիտանիան, Չինաստանն ու Ռուսաստանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին Նյու Յորքում ՄԱԿ-ի շտաբ բնակարանում հանդիսավոր արարողության շրջանակներում միշտ հորնուհուն գրկած է ստորագրել կլիմայի գլոբալ փոփոխությունների դեմ պայքարի մասին համաձայնագիրը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կի-մունը ողջունել է Քերի այս քայլը։ Նրա խոսքով համաձայնագիրը ստորագրած երկրների ռեկորդային քանակությունը հզոր ուղերձ է միջազգային համայնքին, որ եկել է հանուն մարդկության գործերու ժամանակը։ ՄԱԿ-ի հաղորդագրության մեջ ասում է, որ համաձայնագիրը ուժի մեջ կմտնի 30 օր հետո։ Միջազգային այլ նորություններ թարգմանաբար և տեսաշարով ձեզ կներկայացնեմ գործընկեր Հայկանուշ Հայրապետյանը։ Ստամբուլում մեկնարկել են դիմադիր լրագրողների և գիտնականների գործով դատական գործընթացը։ Ոստիկանական խմբերը հավաքվել են Ստամբուլի դատարանի մոտ, որտեղ քննվում է մեծ հնչեղություն վայելող միանգամից մի քանի գործ։ Այդ ֆոնին բողոքի ցույց է անցկացվել շենքի դիմաց է աջակցություն հանրապետություն թերթի աշխատակիցների և համալսարանների դասախոսների։ Վերջիններս մեղադրվել են ահաբեկչություն քարոզելու մեջ, այն բանից հետո, երբ նրանք հանդես են եկել քրդերի դեմ իրականացվող օպերացիայի դատարիցման կոչով, որը քրդական բնակչությունը ցեղասպանություն է որակել։ Իսկ ահալրագրողներին սպառնում ՑՄԱ դատապարտություն Սիրիայում թուրքական հատուկ ծառայությունների կողմից իսլամիստ գրոհայիններին զինելու մասին փոթվացի համար։
Նիդերլանդների արտգործնախարարը մեղադրել է թուրքական իշխանություններին երկրի ներքին գործերին միջամտելու համար։ Ինչպես փոխանցում են ԶԼՄ-ները, Թուրքիայի իշխանությունները համոզված են, որ իրենք իրավասու են որոշել, ինչ է կարելի կամ ինչ չի կարելի խոսել իրենց նախագահի մասին, ոչ միայն սեփական երկրում, այլ նաև դրա սահմաններից դուրս։ Այսպես թուրք դիվանագետները պահանջել են Նիդերլանդներում բնակվող հայրենակիցներից հայտնել իրենց բոլոր նրանց անունները, ովքեր կհամարձակվեն անհարգալից արտահայտել Էրդողանի մասին։ Դա եղել է անմիջապես այն բանից հետո, երբ Հաագայում հայտարարել են երկրների ղեկավարներին վիրավորելու համար քրեական հետապնդում նախատեսող օրենքի չեղարկման մասին։ Նիդերլանդների կառավարությունը բողոքի նոտա է ուղում Թուրքիայի կառավարությանը։ Մեր սեփական երկրում մենք պետք է իրավունք ունենանք խոսել եւ անել այն ամենը, ինչ մենք ենք ցանկանում։ Մենք պետք է պաշտպանենք խոսքի իրավունքը, իսկ ինչ վերաբերում է վիրավորանքների շուրջ մեղադրանքներին, ապա այդ հարցերը պետք է լուծել իրավական մեթոդներով։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման եւ Բրիտանիայի վարչապետ Դեվիդ Քեմերոնը Լոնդոնում տեղի ունեցած հանդիպման ընթացքում քննարկել են Եվրամիության կազմից Մեծ Բրիտանիայի հավանական դուրս գալու հարցը։ Սպիտակ տան առաջնորդը կոչ է արել բրիտանացիներին մնալ Եվրամիության կազմում, նշելով, որ դա շատ կարեւոր է Միացյալ Նահանգների համար։ Համատեղ մամլոասուլիսի ժամանակ երկու առաջնորդները նշել են, որ Վաշինգտոնի եւ Լոնդոնի միջև հարաբերությունները հատուկ բնույթ են կրում։ Նույն օրը Բարակ Օբաման կնոջ Միշել Օբամայի հետ հանդիպել է Մեծ Բրիտանիայի թագուհի Էլիզաբեթի հետ, որից հետո ուղվել է Քենսինգտոնյան պալատ։ Այստեղ նրանց դիմավորել են արքայազն Ուիլյամը, Քեյթ Միդլթոնն ու արքայազն Հարին։ Հայկանուշ Հայրապետյան, որագից։ Դուք դիտում եք որագից լրատվականի հերթական թողարկումը, տաղավարում աշխատեց Արման Բաղդասարյանը, կհանդիպենք։